Ինչպես բուժել հարյուրամյա վերքը հայոց ցեղասպանության մասին երկի հեղինակներին, ամերիկահայ ռեփ երգիչ Մարկ Թուրեին և հայտնի պրոդյուսեր Գոդֆադերին, այս հարցի պատասխանի փնտրկուտուքը հանգիստ չի տալիս այն օրվանից, երբ ավարտեցին 1915 վերնագրով երգի ձայնագրությունը ցեղասպանության հարյուրամյակի տարում։ Աշխարհում համակիրների մեծ բանակ ունեցող նաև երաժշտության այս ոճով են նրանք բարձրաձայնում հայոց ցեղասպանության ճանաչման խնդիրը։ Ամերիկյան Մերիլենդում նրանց հանդիպել է իմ գործընկեր Հայկ Արամնահապետյանը։ Մերիլենդի բնակավայրերից մեկում երեք հոգանոց թիմը, հիփ-հոփ երգիչը, պրոդյուսերն ու մոնտաժողը ավարտում են նոր կլիպը։ Գոդֆադեր կամ Կնքահայր կեղծանվամբ սևամորթը ամերիկյան ամենահռչակավոր պրոդյուսերներից է, իսկ կես հայ, կես հույն, մի քիչ էլ ֆրանսիացի Մարկ Թուրեյը հիփ-հոփ ասպարեզում արագորեն ճանաչում ստացող երաժիշտ է։ Նրա այս մի գործը երիտասարդական կյանքի թեմաներով է։ Գոդֆադերը մարակրկիտ աշխատանք է սիրում, նորից ու նորից Մարկից պահանջելով երգել նույն կտորը։ Իսկ մեկ տարի առաջ նույն թիմը այլ երգի վրա էր աշխատում։ Մեծ եղերնի հարյուրամյակի տարում Մարկ Թուրեյը ձայնագրեց 1915 երգը։ Սովորաբար, երբ տեսակլիպի մոնտաժը ավարտում են, այդ օրը թիմի համար տոն է, բայց 1915-ի դեպքում այդպես չեղավ, փոստովանում է երգիչը։ A year that will live in infamy. Countless people murdered by hostile infantry. Children still in their infancy, killed instantly. Since I first started rapping, I knew that I wanted to make a song about the Armenian genocide. Ինչ սկսել էի ռեփով հետաքրքրվել, գիտեի, որ հայոց ցեղասպանության մասին երգ եմ գրելու։ Առաջին տարբերակը գրել եմ դեռևս 2007-ին, հետո տարեց տարի այն փոխում էի։ Նախորդ տարի հանդիպեցի Գոդֆադերին և նա երկու ամսում հրաշալի կերպով գործիքավորեց երգը։ Այստեղ էլ ձայնագրեցինք նույն տաղավարում, այնուհետև պատմական լուսանկարներ օգտագործելով հավաքեցինք տեսակլիպը։ Ժամեր շարունակ հայոց ցեղասպանության լուսանկարներին նայելն ուղղակի մղձավանջային գործեր։ Մոնտաժն ավարտեցինք ուշ երեկոյան և նկարների ազդեցության տակ այդ գիշեր չկարողացա քնել։ Գոդֆադերը խաչեր է գցում, միայն ոճի համար չէ, ես իրոք կրոնական մարդ եմ, ասում է պրոդյուսերը։ Հայկական թեմայով աշխատելը նաև ուսուցողական էր իր համար, մինչև այդ միայն մի փոքր տեղեկություն ունեի հայոց ցեղասպանության մասին, խոստովանում է նա։ Հիմա մտածում է, ինչպես կարելի է բուժել հարյուրամյա այս վերքը։ Նրանք պետք է ընդունեն կատարածը, դա կլինի առաջին քայլը, որից հետո հնարավոր կդառնա խոսել այն մասին, թե ինչպես կարելի է կարգավորել խնդիրը։ Երբ Թուրքիան մերժում է հայոց ցեղասպանությունը, դրանով միայն հայ ժողովրդի ինչ է, որ վնասում է, այլ ամբողջ մարդկությանը, քանի որ առաջադեմ հասարակությունը հայտնվում է բարդ իրավիճակում։ Շատերն ուղղակի չեն կողմնորոշվում, թե ինչպես վարվել նման դրությունում հայերին և թուրքերին հաշտեցնելու համար։ Գոդֆադերը ասում է, որ 1915 իր կյանքի ամենաառանցքային նախագծերից էր, ուզում է իմ երաժշտության միջոցով խոսել մարդկանց հետ, նրանց բացատրել թեմայի կարևորությունը, նշում է Կնքահայրը։ Ստուդիայում կոմունիստական նկարներ կան, որ դեռևս սոցիալիստական Ռումինիայում ծնված Քերինը ժամանակին իր հետ Բուխարեստից բերել է Վաշինգտոն, որպես հիշատակ նախորդ կյանքից։ Very informative for me. I mean, I had heard of the Armenian genocide. Ինձ համար շատ ուսուցողական երգեր։ Ես գիտեի հայոց ցեղասպանության մասին, բայց շատ չէ։ Մարկի համար շատ կարևոր թեմա է, ու մեր զրույցներն այս իմաստով ինձ կրթեցին։ Իմ կինն ավելի լավ գիտի հայկական հարցը։ Նա համալսարանում դասեր է վերցրել մարդկության դեմ գործած ոչիշների թեմայով, և այդ ընթացքում իհարկե մեծ չափով ուսումնասիրել է հայոց ցեղասպանությունը։ 1915-ը ամերիկյան մի քանի դպրոցների ծրագրերի մեջ է մտել։ Մարկ Թուրեյը դրամահավաք է սկսել նույն երգի համար արդեն խաղարկային տեսարաններով գրիպ նկարահանելու նպատակով։ Օրինակ, հարավային Մերիլենդի կամ Նևադայի տափաստաններում նկարելու են մահվան քարավանների տեսարանները, իսկ ռեփ երգչի հեռահար նպատակն է գալ Հայաստան ու 1915-ը երգել նախնյաց հողում։ Հայկ Արամնահապետյան, Առաջին ալիք, Մերիլենդ։